Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ես Մայիս Կարիբյանն եմ եւ այսօր նորից գրքին եթերում ենք Connect4ever.org շոնը հերթականի եւ այսօր ունեմ մի հրաշալի հյուր, որը Ներսես Կոպալյանն է։ Բարև Ներսես, ոնց ես։ Բարև Մայիս ջան։ Շատ ուրախ եմ, որ ընդունեցիր հրավերը եւ մասնակից քո բաժինն ես բերում այս ծրագրի եւ ես Ներսեսին գիտեմ մոտավորապես երևի 2 տարի արդեն, որ ավելի մտերմանում է մեր հարաբերությունները եւ այսօր ինքը լինելով ծրագրի հյուրը, այն հարցերը, որ եկել են սիրելի հետևողներ ձեզանից եւ որոշները, որ մեր կոմից են կազմակերպել, կփորձենք Ներսես Կոպալյանի հետ այսօր պատասխանել։ Ամբողջովին։ Ու ես նաեւ նշեմ, որ Ներսեսը Las Vegas-ում pastor-ն է եւ եկեղեցու անունը կոչվում է Armenian Church in Las Vegas, որը ավետարանչական ճյուղ է եւ Ներսես եղբայր, եթե կարելի էր ներկայացնել եկեղեցու մասին եւ մի փոքր էլ քո մասին։ Մենք Las Vegas տեղափոխվեցինք մոտապես 15 տարի առաջ, այդտեղ Las Vegas-ում հայկական եկեղեցի գործունեություն չուներ, որ ամեն կիրակի կարող էինք հաճախել։ Այո, ամերիկյան եկեղեցի սկսեցինք հաճախել, International Church of Las Vegas, միջազգային եկեղեցին Las Vegas-ի։ Այո, եւ տարիների ընթացքում այնպես ստացվեց, որ ավետարանչական եկեղեցին կազմում էր մի ճյուղ եւ 7.5 տարի առաջ էր, այո, որ ձեռնադրեցին եւ սկսեցինք մեր հովական ծառայել այստեղի ժողովրդի մեջ եւ բավականի մեծ ծառայություն, բավականի մեծ հաջողություն ենք ունեցել մարդկանց Աստծո խոսքը մատուցելու։ Այո, այո։ Շատ լավ։ Իսկ սիրելի հեռուստադիտողներ, ես նաև ասեմ, եթե դուք գտնվում եք Las Vegas տարածքում, ինչպես կարող են իրանք կապնվել ձեզ հետ, եթե մարդիկ կգտնվեն, որոնց սրտում կցանկանա, որ իրանք մասնակցել եկեղեցի, մանավանդ հայկական, գիտեմ, Las Vegas-ում միգուցե քիչ են, կամ մենակ դուք եք հայկական եկեղեցի։ Ունենք 2 հատ արաքելական եկեղեցի, կան 2 հատ ավետարանական եկեղեցիներ։ Այո։ Եվ եթե որևէ մեկը կապ ուզում է իհարկե հեռուստացույցի տակ։ Այո, այո, մենք կնշենք մեր հեռախոսի համարը, քնի անձնական, որ անպայման ուղիղ մեզ հետ կարող է կապնվել եւ մենք ուղղություն կարող ցույց տալ եւ մեր ժամերը Երբեմն մեր ծառայությունները, տարբեր ծառայություններ ունենք, երիտասարդների ծառայություն ունենք, պատանյասների ծառայություն, եւ քույրերի ծառայություններ կան, եւ բավականի աճում է եկեղեցին։ Շատ լավ։ Ումը նշեմ, ոնց որ Ներսես եղբայրը ասեց, ես կդնեմ ինֆորմացիան իրենց եկեղեցու, դուք կարող եք անձնապես կապնվել Ներսեսի հետ եւ ինքը ձեր հարցերին կպատասխանի եւ ուրախ կլինի, որ դուք մասնակցեք իրենց եկեղեցին եւ ճանաչեք իրանց, շատ հրաշալի անձնավորություն է Պաստոր Ներսեսը, անձնապես իմ փորձառությունից եմ ասում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Ումը Ներսես եղբայր, այսօրվա մեր ծրագրի թափիկն է հավատքի մասին։ Մենք արդեն ունեցել ենք մի հաղորդում, բայց այսօր էլի նորից հավատքի մասին է, որտեղ հարցերը շատ են և դրա մասին ենք քննարկելու, բայց միչև հարցերին անցնելը ես ուզում եմ նաև նշել, որ Pastor Ներսեսը մի ծառայություն է սկսել Հայաստանում եւ կուզեմ ինքը ավելի ներկայացնի, թե որտեղից սկսեց եւ իր նպատակը ինչն է այդ ծառայության։ Հայր, մեր ծառայությունը սկսեցինք մոտ 5 տարի առաջ Հայաստանում։ Այո։ Հայր, մեր ծառայությունը անհար երեխաների ծառայությունը, որ առաջնորդներ են առաջանում եւ ուղղություն են ցույց տալիս այս երեխաներին, որ իրենց հայրը իրենց կյանքի մեջ գոյություն ունի, թե մահացած լինի, թե բերդի մեջ լինի, կամ ընտանիքը լքած եւ գոյություն ունի։ Եվ այս ծառայությունը սկսեց Las Vegas-ում մոտ 8 տարի առաջ, ինձ իստ Las Vegas-ի մեջ առաջարկություն եկավ, որ առաջնորդեմ անհայր տղաների ծառայությունը, եւ որովհետեւ շատ լուրջ կարիք կա Ամերիկայի մեջ ծառայություն, որովհետեւ այդպիսի ծառայություն, որովհետեւ ստատիստիկաները շատ ահրելի ստատիստիկաներ են, նայում ենք, որ 80% ծնողներ չունեն, ոմանք որ հայրը գոյություն չունի, ոմանք որ հայրը բացակայա տան մեջ, ոչ գոնա 80% բանդարկյալների առանց հայրի են մեծացել,
երեխաները, որ դպրոցից փախնում են, եւ դպրոց չեն գնում, 75% անհայր, եւ այսպիսի ստատիստիկաները շարունակ ու շարունակ, ինչքանով են նրանք հայերի մեջ, Pastor Nerses, որ գոյուչ պակասություն ինչ մեծ դեր է տանում ընտանիք մեջ, դե տեղից սկսեց տեսիլքը, երբ որ առաջացավ այս առաջարկությունը, որ առաջնորդեմ, այդպիսի դրանից հետո 3 տարի հետո էր, որ հետաքրքիր ձևով Աստված դռներ բացեց, որ այս ծառայությունը կարողանանք հասցնել Հայաստան, եւ ունենք մոտավորապես 100-ից ավելի երեխաներ ընդեղ, այնտեղ ունենք մեր դիրեկտորը Արտյոմ Սևանյանը, որ ինքը առաջնորդում է այս ծառայությունը, եւ ամեն ձևով, որ մենք այս ծառայությունը Հայաստանում դրել ենք, իրենք լրիվ report ամեն ինչը մեզ ուղարկում են, որ թե նկարներով, թե վիդեոներով, թե կայքի մեջը, որ կարող են մտնել եւ տեսնել ինչ գործեր են կատարվում Հայաստանում այս երեխաների հետ։ Շատ լավ, շատ շատ կարևոր ծառայություն է, Pastor Nerses, ես եւ հավատում եմ, քանի որ այսօրվա topic-ը հավատքի մասն է, ես հավատում եմ այդ երեխաները կամ այդ երեխաների ծնողները, եթե իրանք Աստծուն ավելի մոտիկից իմանային, հավատք ունենային իրանք մեջ, կարծում եմ այդ տոկոսային հարաբերությամբ ստատիստիկան ավելի քիչ կներ, որտեվ երբ որ մարդ հավատք ունի, արդեն ինքը Աստծո խոսքին հետևելով ավելի ամուր ընտանիք է կազմում, ի՞նչ ես կարծում դրա մասին։ Անպայման, անպայման, ոչ միայն երեխաների համար, մեծերի համար, այո, որովհետև Աստծո խոսքը մեզ օրացնում է, որ Աստված հույս եւ հավատք է։ Ամեն։ Եթե մեր հույսը Աստծո մեջ չլինի, մենք պետք է ուրեմն հույս սպասենք այն մարդկանցից աշխարհի մեջ, որ միգուցե շատ հեշտությամբ մեզ հույս տան եւ մեզ կործանեն, ուղղություն ցույց տան եւ բացակայեն, այո, ինչպես որ շատ այս երեխաների համար հայրը եղել այդպես, քանի որ վերջացել այդ հայրը չկա, այս երեխան մանը փնտրում է մեկին, որ կարա այդ հայրական դերը տան իրենց կյանքի մեջ։ Նույնպես էլ մեծերի համար մեր կյանքի մեջ պետք է այդ հայրական դերը, եւ այդ հայրական դերը միայն որ հավիտենական աշխարհի վրա, թե հավիտենական կա, որ մեր Հայր Աստվածն է, եւ երբ որ ունենք այդպիսի մի հավատք, որը երկնային հավատն է, ունենալով Հայր Աստված, դրա համար էլ հետաքրքիր է, որ ինչպես այս անունը երեխաների համար առաջացավ Հայր մեր, եւ շատ կարեւոր է, շատ կարեւոր, որ մենք հավատք ունենանք, իմանալով, որ երկնային Հայր ունենք։ Ամեն, ամեն։ Ներսես եղբայրումը, մի հատ հարց կա, որ ինձի ուղարկել էին անցած հաղորդման ժամանակ հավատքի վերաբերյալ, ուզում եմ այդ հարցը իրար հետ պատասխանենք, եթե չես մերժի իհարկե։ Ուրեմն հարցը այսպիսին է. մի երիտասարդ գրել էր, որ ես ունեմ հավատք, բայց կյանքում պահեր են լինում, թե կլինի դժվարություն, թե որոշ խնդիրներ, մի տեսակ իր հարցը այսպիսին է, կորցնում եմ իմ հավատքը, այսինքն ո՞նց կարա այդ դեպքերում մարդ իր հավատքի վրա ուշեղ հիմք ունենա, ինչից է գալի դա։ Շատ լավ հարց է, որովհետև ոչ միայն այս երիտասարդը, այլ շատերս անցկացնում ենք դժվարություններ, փորձարություններ կյանքի մեջ, որ հուսահատվում ենք եւ փնտրում ենք մի ուղություն, եւ ինչպես կարաս հավատքը պահպանել մանավանդ, երբ որ դժվարության ժամանակ ես անցկացնում։ Ինձ համար հեշտ է պատասխանել դրան, բայց երբ որ ապրում ես դրա մեջ, դժվար է կատարել, անգլերեն ասում են easier said than done։ Բայց այս պարագայում կարելի է այդ հարցը հեշտությամբ պատասխանել, որովհետև հակառակը, երբ որ դժվարության մեջ ենք անցնում եւ փորձարության մեջ ենք անցնում, ավելի ենք փնտրում Աստծո, որովհետև մենք մարտահրավերս սահմանափակ ենք մեր ուժերով։ Ինչ կամ ամենահզոր մարդն էլ, ամենաֆինանսապես հարուստ մարդն էլ, ամենամեծ ընկերության գլխավոր մարդն էլ, ինքը սահմանափակ է իր ուժերով, եւ եթե անցկացնի այնպիսի մի փորձարություններ, որ ինքը անձնապես իր ուժին չկա, պետք է փնտրի մի ձևով։ Այո։ Այդտեղ հավատն է առաջանում, այդտեղ Աստված է գալիս։ Այո։ Բայց լավ օրինակ կարելի է իմ անձնական կյանքից, երբ որ ես անցկացնում էի դժվարություններ իմ կյանքիս մեջ, երբ որ սայթակել էի հավատքից, երիտասարդ էի, ամուսնացած էի, 3 տարի ամուսնացած էի կնոջս հետ, եւ սկսեցին խնդիրներ ունենալ ընտանիքի մեջ, ինչպես որ շատերն են ունենում։ Այո, եթե ճիշտաբար հասել ենք այն դրանը, որ արդեն իրանից հեռանալու ենք, բաժանման դրանն էինք ասել։ Բայց փառք Աստծո, որ Աստծո ողորմությունով այդ պահին էր, երբ որ յուրահատուկ մեջբերող եղավ այդ իմ պատանյացի հովիվը։ Վաճի եղբայրը ինքը զանգեց եւ հրավիրեց մեզի, որ
գնանք ճամբար, պատանյացի ճամբար, առանց իմանալու, թե ինչ լուրջ խնդիրներ կան, կինս թողել էր, գնացել էր իր ծնողների տունը, ես մնացել եւ այդպես պատրաստ ենք, որ մեր կյանքը բաժանվեր, բայց հետաքրքիր չէ, երկարացնեմ պատմությունը, միացանք իրար հետ, գնացինք ճամբարին եւ այնտեղ իմ կինս իր սիրտը տվեց Աստծուն, ընդունելով Հիսուս Քրիստոսին որպես իր Տեր եւ Փրկիչ, եւ դրանից հետո 180 աստիճան փոխվեց իր կյանքը, եւ ես էլ ետ վերադարձա, որտեղ ամբողջ կյանքս պատանյացումը մեծացել, բայց երբ որ համասարան գնացի, երիտասարդական կյանքում սայթաքեցի եւ շեղվեցի իմ ճանապարհից, բայց ես էլ ետ վերադարձա, ես էլ վերականգնեցի իմ խոստումը Աստծո հետ, եւ դրանից հետո մեր կյանքը արդեն 18 տարի է, որ ամուսնացած ենք, չի նշանակում, որ խնդիրներ չունենք, չի նշանակում, որ պրոբլեմներ որևէ տեսակի փորձարկումներ չենք անցկացնում, բայց տարբերությունը նա է, որ մենք հիմա գիտենք ում զավակներն ենք մենք, գիտենք որ ունենք հայր երկնքում, գիտենք որ հավիտենական կյանք կա, եւ հասկանում ենք եւ մոտենում ենք կյանքին Աստծո տեսակետից, քան թե աշխարհային տեսակետից, որովհետեւ շատ մարդիկ կործանվում են առանց հավատքի, առանց հույսի, բայց մենք ուրիշ հույս ունենք, եւ այդտեղ մեր հավատքը բոլորովին վերականգնեց մեր ամուսնությունը։ Շատ լավ։ Իսկ գործնական քայլերով ի՞նչ կարա մարդ անի օրվա ընթացքում, որ իր հավատքը ուժեղանա։ Այսպիսի հարց կա։ Հայր Աստված, երբ որ մեզ ստեղծեց, մենք ստեղծված ենք իր կերպարով։ Միակ պատճառն է, որ փոխ հարաբերություն մենք ունենանք Աստծո հետ։ Այդ փոխ հարաբերությունը աղոտկով է։ Եթե մենք ուզում ենք մեր հավատքը աճի, մենք պետք է աղոտքի մեջ ենք, եւ աղոտքը չի նշանակում, որ ճարտար լեզու մեզի պետք է, աղոտք անելը չի նշանակում, որ մենք պետք է կարողանանք Աստվածաշունչը անգիր իմանանք սկզբից մինչև վերջ, այլ նշանակում է, որ մեր մանուկ լեզվով նույնիսկ, պարզ խոսալով, ինչպես որ ես ձեզ հետ եմ խոսում, այդպես էլ դուք կարող եք Աստծո հետ խոսել, եւ դուք կարող եք այդ փոխ հարաբերությունը աճի Աստծո հետ, եւ այդտեղ արդեն հավատն է աճում։ Այո, այսինքն ամեն օր պիտի շփվես Աստծո հետ, քո առջի հետ, թե աղոթքով, թե իր խոսքը կարդալով։ Աստծո խոսքը կարդալով, անպայման։ Այո, ոնց որ անպայման։ Աստված աշնչի մեջ է գալի, հավատքը գալիս է լսելուց եւ լսելը Աստծո խոսքից։ Ամեն։ Շատ լավ։ Նորից հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրն է Փաստոր Ներսեսը Լաս Վեգասից։ Եթե կցանկանաք իրեն հարցեր տալ կամ գալ իրեն չերչը որպես հյուր, կամ դուք մնակում եք այս տարածքում, կուզեք այցելել, ումը ես կդնեմ էկրանների վրա Փաստոր Ներսեսի ինֆորմացիան, դուք կարող եք մեծ սիրով իր հետ կապնվել եւ ինքը մեծ սիրով կպատասխանի ձեր բոլոր հարցերի։ Շնորհակալություն նորից, որ նայում եք connectforever.org show-ն, այսօրվա մեր հաղորդման վերնագիրն է, թափիկն է հավատքի մասին։ Ուրեմն մի փոքր գովազդից հետո մենք նորից ետ կվերադառնանք, որտեղ կան նորից հարցեր Փաստոր Ներսես, որ շնորհակենք։ Շատ բարի։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ձեր անունը ինչպե՞ս է։ Լիլիա։ Լիլիա, ազգանունդ ինչպե՞ս է։ Հարությունյան։ Հարությունյան։ Լիլիա, առաջ անգամ ես դու ստեղ։ Երկրորդ։ Անցյալ տարի ստեղ էիր։ Այո։ Ինչպե՞ս ես սիրում ճամբարը։ Լավ։ Ինչն է քո սիրած պահը ճամբարի մեջ։ Այն է, որ ես եկել եմ ճամբար, որ Հիսուսը աղոթեմ եւ Հիսուսը իմ կողքին լինի։ Շատ լավ։ Քանի տարեկան ես։ 10 10 տարեկան։ Ես ի՞նչ ցաներ եք լսում։ Ակնա գորգորում։ Բայց դու ես անձրևի տակ մտար լողանալու, հա։ Հա, ոչինչ, չեմ մրցում։ Չես մրցում։ Մի հարց եք քեզ ուզում եմ, Լիլիա ջան։ Պապայիդ համար։ Հա։ Պապա պատմի ինչ կարաս ասես։ Ինքը որտեղ է հիմա։ Պապա չունեմ։ Պապա չունես։ Ինքը ի՞նչ ա եղել իրա։ Չգիտեմ, փոքր ժամանակս լքել ա այս։ Ինքը հիմա որտեղ ա։ Փոքր ժամանակ մայս չես տեսի իրան։ Հույսով ենք, որ մի օր ինքը կվերադառնա քո կյանքի մեջ։ Շնորհակալություն։ Եղավ, Լիլիա ջան, Աստված օգնի քեզ։ Շնորհակալություն։ Հաստատեց մի զգացմամբ, որ ձեր բաժինը բերեք ինչով, որ կարակ այդ օրգանիզացիային Փաստոր Ներսեսը, որ իր գլխավոր ղեկավարն է, խնդրում եմ կապնվեք իրար հետ, միգուցե դուք իմանաք մարդիկ կամ
ծանոթներ, որ կկարողանակ Nerses եղբոր հետ աշխատել եւ իրար օգտակար լինել։ Շատ լավ։ Ումա Pastor Nerses, ով էր Lilian վիդեոյի մեջ, որ խոսում էր։ Lilian 10 տարեկան փոքրիկ դուստր մեր ծառայության մեջ, ինչպես որ տեսակ իր սկիզբը, թե ինչպես ինչ երայնդույն ձևով եւ այդպես էլ երեխայա պարելով, ուրախանալով, սենց կյանքով լցված, բայց հենց որ հարցը տվեցի իրան, իր հոր մասին, ասի պապա, ուր ա քո կյանքի մեջ, այդտեղ արդեն տեսակ իր բոլոր մոտեցումը, իր դեմքը, ժպիտը, ամեն ինչը մեկից կորավ, որովհետև մեկից ցավը հիշեց։ Չուզեցի հիշացնել, բայց ուզում եմ, գիտեք, որ մարդիկ տեսնեն, թե ինչ լուրջ ծառայություն ենք մենք անում Հայաստանում, ձեր օգնությունը կարիք ունենք, թե ներդրումով ուղիղ կարող եք գնալ կայքը hayrner.com եւ այնտեղ տեղ կարող եք ֆինանսական ներդրում անել։ Մեծ ուրախությամբ հրավիրում ենք ձեզ ամառային ճամբարները, որ ամեն տարի մենք այնտեղ անում ենք 3 գիշեր 4 օր Մարգահովիտ տարածքում, եւ այնտեղ այս երեխաներին հավաքում ենք, տանում ենք Սևան լիճը եւ տարբեր տեսակի առաջնորդական եւ ուրախ տեսակի խաղերով բաներ լցված, եւ հրավիրում ենք ձեզ նույնիսկ կարող եք իմանալ, երբ ենք մենք գնում, երբ հաճամբայնում եւ գաք այցելեք մեզ։ Դուք ձեր աչքերով կտեսնեք բոլոր երեխաներին, դուք կտեսնեք, թե ինչ ծառայություն է գոյատևում, եւ կտեսնեք, թե ինչպես ենք մենք այս երեխաներին ոչ միայն ամառային ճամբարով, այլ կլոր տարվա մեջ իրենց հետ զբաղվում։ Շատ լավ։ Pastor Nerses, քանի որ այսօրվա թափիկը հավատքի մասին, այդպիսի երեխաները ինչպիսի հավատք ունեն միջև Աստծուն ճանաչելը, եւ երբ որ դուք նրանց հետ աշխատում եք, ծանոթացնում եք Աստծո խոսքին, Աստծո հավատքին, ինչպես է դա իրանց վրա ազդում, իրանց հավատքի վրա։ Մեզ համար շատ կարևոր է ոչ միայն երեխաներին, այլ մեծերին էլ, որ մենք Աստված ոնց որ ասած չենք բրդում իրենց կոկորտները ստիպողական ձևով, որովհետեւ այդպիսով դա կրոնա դառնում եւ ոչ թե հավատք։ Եվ մենք ուզում ենք, որ երեխաները հասկանան, ով է Աստված իրենց կյանքի մեջ, ուզում ենք իմանանք, որ իրանք ունեն Հայր Աստված երկնքում, Աստված, որ իրանք սիրում է եւ առաջնորդում է, եւ կյանքը պատահում է ամեն մեկից տարբեր տեսակի։ Իմ հայրս կործրեց իր հորը, երբ որ ինքը 14 տարեկան էր, բայց այսօրով իմ համար հայր է եղել մինչեւ այս տարիքս, եւ ամեն տեսակի լավագույնն է արել։ Բայց այն, ինչ որ հասնում է հավատքին, փոքրիկներին ծանոթացնելու, մենք սիրով ենք մոտենում, մենք Աստվածաշունչն ենք ճշմարիտ ձևով իրենց սերտում բացատրում, եւ իրենք սովորում են, եւ այդպիսով իրենք կարող են որոշումներ ներկայացնել։ Շատ լավ։ Սիրելի բարեկամներ, ուրեմն նորից հիշեցնեմ, այսօրվա իմ հյուրն է Pastor Nerses-ը Las Vegas-ից։ Եվ Pastor Nerses, երբ որ լսում ենք Las Vegas բառը, միանգամից ասենց ասած մի մեղքի տեսարան կարելի անվանել, որ առաջի բանը քո մտքից գալիս է, որտեղ ես անձամբ շատ եմ եղել Las Vegas-ում, եւ դա իրոք իրականություն է, դրա մեջ իրականություն կա, որտեղ շատ ինչպես է հավատքը, կամ այն մարդիկ, որ մասնակցում են ձեր եկեղեցում, ինչպես է հավատքը իրանք փոխել, ինչպես է իրանք հավատքի մեջ զարգացել Las Vegas-ում լինելով։ Դե ոմանք, որ ինձ լսել են կամ ոմանք ինձ ճանաչում են, ես միշտ հակառակն եմ ասում Las Vegas-ի համար, ասում եմ Las Vegas-ը սուպերի քաղաքն է, ոչ թե մեղքի քաղաքը, եւ ինչու եմ դա ասում, որովհետեւ մենք այս քաղաքում ենք ծառայում եւ մենք այս քաղաքին ծանոթ ենք։ Այո։ Եվ եթե մենք ընդունենք Սատանայի անունը, այդպես էլ կշարունակենք, բայց գիտենք, որ գոյություն ունի մեղքը, գիտենք, որ ինչ է կենտրոնում կատարվում, բայց մենք ապրում ենք կենտրոնից դուրս։ Այո։ Las Vegas-ը ինքը ոնց որ մի հատ սուպի աման լինի։ Ահա։ Շրջապատված սարերով։ Փոքր է, եւ կարած ձերքդ երկարացնես, եւ մեղքերը ամեն 4 կողմ ուտեն, բայց ոչինչով տարբեր չի որևէ ուրիշ քաղաքների մեջ։ Եվ հետաքրքիր էր, երբ որ այս ծառայության առաջարկությունը եւ Աստված առաջնորդեց եւ այս դռները բացեց, որ որպես մի եկեղեցի հովիվ լինելը։ Այո։ Մտածում եմ, թե ինչպես կարելի այսպիսի քաղաքի մեջ ծառայությունը, բայց Փառք Աստծո իր շնորհքի, իր ողորմության, որ ունեցել ենք մոտորապես 600 հոգի, որ արդեն մեր եկեղեցի մեջով տարիների ընթացքում անցել են, այո, շատերը հասկացել են, ով Աստված իրանց կյանքի մեջ,
Եվ այո, Las Vegas-ը շատ դժվար մի դաշտ է ծառայության, որովհետև նախ եւ առաջ աշխատանքի ժամերը 365 օր, օրը 7 օր, ներողություն շաբաթը 7 օր, օրը 24 ժամ աշխատային ժամեր են։ Այստեղ ընդպես չի, որ ասենք շաբաթ կիրակի մարդիկ չեն աշխատում կամ կիրակի օրը չեն աշխատում, կարող են եկեղեցի գալ։ Կարող են մեր եկեղեցի օրը անեն երկու շաբաթի օր եւ ավելի շատ մարդիկ գան։ Բայց այս ճանապարհներով մենք ժողովրդի ծառայում ենք, շատերը եկեղեցին են փնտրում, որովհետեւ տարբեր տեսակի դժվարություն ենք տեսել։ Եվ իսկապես շատ դժվար դաշտային չբանով, որովհետեւ տեսնում ենք խաղասրահների հանդեպ սեր, նույնիսկ որ մարդիկ կապանքի մեջ են ընկնում, եւ շատ դժվար է որ իրենց փորձես ազատես այդ ճանապարից միայն Աստծո օրմությամբ, որովհետեւ տեսել ենք ընտանիքներ բաժանվեն այդ պատճառով, կոտրված ընտանիքներ, թմրածուցիչներին կապված ընտանիքներ, ամեն տեսակի դժվարություններ, բայց դրա համար էլ Աստծուն ենք մենք դիմում, որովհետեւ մեր անձնական ուժերը չեն բավական, չեն երիկի, չեն կարող, անպայման։ Շատ լավ, Փաստոր Ներսես, ես անձամբ ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, որ ոչ թե միայն մասնակցիր այսօրվա ծրագրին, այո, մեծ գործ ես անում, այն էլ Las Vegas-ում, եւ Աստված քեզ ավելի մեծ զորություն տա, ավելի օրհնի քո եկեղեցին, եւ այն ծառայությունը, որ դու ես անում հայր մեր կազմակերպության հետ Հայաստանում, ես նաեւ ցանկանում եմ, որ շատերը քեզ կմիանան, որտեւ կարիքը կա իրոք։ Այսօր հավատքի մասին խոսացինք եւ խոսացինք, թե այն երեխաները ինչպես են մեծանում, որ առանց հայրեն, ինչքանով է դա ազդում իրանց վրա, իրանց հավատքի վրա, եւ ինչով կարող են դա ետ բերել այն միայն ճիշտ հավատքով, որը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Այո, շատ լավ։ Որպես վերջաբան, ինչ խոսք ասեիր մեր հետևողներին, որ ինչ անեն, որ երբեք հավատքից չսայթակեն։ Սիրելիներ, մեկ խոսք կարամ ասեմ, Աստվածաշունչի մեջ շատ շատ քաջալիրող խոսքեր կան, եւ խոստումներ կան Աստծո կողմից, եւ այս խոստումը այնպեսին է, եթե ես ձեզ խոստում տայ, հնարավոր է այդ խոսքը չկարողանայ պահել տարբեր տեսակի պատճառներով, բայց Աստծո խոսքը Երեմիա 29:11 համարի մեջ, որ այդ համարը մենք շատ իմեր հիմքն է անհայր երեխաների, հայր մեր ծառայության մեջ եւ բոլորի համար, եւ այդ խոսքը ասում է, որ Աստված մեզ համար ծրագիր ունի, ապագա ունի, եւ այդ ապագան լավն է եւ բարին է, ոչ թե վատը, եւ այդ ապագայի մեջ կա հույս մեր կյանքի համար։ Սիրելիներ, եթե մենք այդ խոսքը ընդունենք մեր կյանքի վրա, իմ եւ քո, իմանալ, որ Աստված լավ ծրագիր ունի մեր ապագայի համար, եւ դա հույսով լցված, հավատքով, ամեն ինչով բարին է, մենք այդ խոսքը ընդունում ենք որպես Աստծո կողմից խոստում, եւ տեսնում ենք այդ խոսքը իրականանա մեր կյանքի մեջ, ձեր կյանքի մեջ։ Աստված օրհնի ձեզ, շատ շնորհակալ եմ այս եղբայրս գեղեցիկ պայի համար, որովհետեւ գիտեմ, որ այս խոսքերով, այս տարբեր հարցերով շատ մարդիկ կօգտվում են։ Շատ լավ, նորից շնորհակալություն, որ մասնակցեցիր այսօրվա ծրագրին, ես հավատում եմ, որ մենք նորից իրար հետ կվերադառնանք այս հաղորդման ժամանակ, եւ կքննարկենք տարբեր հարցեր, թե կլինի դա հավատքի վերաբերյալ, ընտանիքի, առողջության կամ ֆինանսների։ Շատ շնորհակալություն, եւ սիրելի հետևողներ, հիշեցնեմ, որ մեր մյուս ծրագիրը կկայանա եւ լինելու է ընտանիքի մասին, ցո ձեր հարցերը ուղեկ դրա վերաբերյալ, եւ դրանից հետո էլի հարցեր կգան առողջության մասին, ֆիթնես, health եւ finances։ Ուղարկեք այդ հարցերը եւ մենք ամեն ծրագրի ժամանակ դրա վրայով կանցնենք եւ կփորձենք պատասխանել հնարավորին չափ։ Շնորհակալություն, կհանդիպենք մյուս անգամ։ Ստեսցիո։ Thank you.